Խնդրերը միայն ոչ սովիստ ունին, ոչ խիղճ։ Սկսենք ժողովուրդ։ Անահիտ ջան, ըստ էության դա 7 տարի 6 ամիս, դուք 10 տարվա պահանջում էիք, 10 տարին էլ էր քիչ, ինձ որ մնար, ես սկսեի հրապարակը տնեի, մուսորին վառեին, բայց ես գիտեի, որովհետև դատարանը հնարավոր չէր լիներ։ Ես պահանջեցի գոնե 10 տարի, գոնե 3 տարին է մեր Հայաստանի բանտերից մեկում անցներ, որ զգար, թե բանտը ինչ է, ոչ թե սանատորիա։ Էդ էլ թողեցին անմխիթար։ Այսինքն մի պարզ չէ ինքը որտեղ է պատիժը Հա, ես վստահ չեմ, որ ռուսական բազայում է։ Իրա դեմքից, իրա այդ վիճակից ես գիտեմ, որ ինքը Ռուսաստանում է։ Ինչ է, պատրաստվում եք Ազատության մեջ, այո։ Պատրաստվում եք բողոքարկել այս վճիռը։ Անպայման։ Ես պես չեմ թողա։ Իրոք խոսքም կա, վայ տեր, վայ անտեր, բայց դատավորը չի որ Աստված կա վերևը։ Այդ հոտված անպատիժ չի մնա։ Որպից էնն է Աստված կլսե, ով կուզե իրա ձեռնի։ Մարդասպանն է Աստծուց կկդնի։ Իրանք այդ հոտվածի համար Աստծուց կկդնի, թող սաղ աշխարհը դիք իմանա։ Ադիք հոտված չէր, դիք ինչ հոտված էր։ Չխոր իմ ամաստունը ինվալիդ նստած է, այդպես հոտված կդնեն։ Դաժան սպանություն, որ թուրք այդպես բան չէր էնե։ Որ սիգենողները, բայց Աստծուց կկդնի, վերև Աստված կա։ Հեչ մարդու ձենն էլ որ Աստված չլսե, որպի ձենը կլսի, ես ադիք վստահ եմ։ Չունիմ տեր, ունիմ մեծ Աստված, Աստծու պատիժը գլխներին թափի։ Սկսենք։